Ողջույն սիրելիներս, բարի գալուս Զահականուշի խոհանոց։ Անչափ շնորհակալ եմ ձեզ տեսնել իմ խոհանոցում։ Ես չեմ դադարում կրկնել շնորհակալ եմ բառը, որովհետև իսկապես մեծ երջանկություն է տեսնել, թե ինչպես են մարդիկ դիտում քո տեսանյութը, քննարկում, լրացումներ անում։ Մի խոսքով, իմ համար անչափ հաճելի է այս աշխատանքը կատարել ձեր համար։ Եվ այսպես դուք արդեն տեսնում եք, որ մենք թխելու ենք բիսկվիտ։ Սա բազային բիսկվիտ է, որի համար անհրաժեշտ է 5 ձու, մի բաժակ շաքարավազ, մի բաժակ ալյուր, աղ, վանիլին։ Այսքանը ամենապարզ, ամենահեշտ բիսկվիտը երբևէ, որ կարող ենք թխել։ Ձուն առանձնացրել եմ սպիտակուցը դեղնուցից, այժմ հարելու եմ միայն սպիտակուցը, ավելացնում եմ մի փոքր աղ, հարում ենք այնքան, մինչև սպիտակուցը դառնա փրփրանման զանգված և պնդվի։ Հիմա ես ցույց կտամ, թե ինչպիսի խտություն ունի։ Ահա այսպես, որից հետո առանց դադարեցնելու հարելը ավելացնում եմ մի բաժակ շաքարավազը, քիչ-քիչ, մաս առ մաս ավելացնում ենք և հարում ենք ևս 5-7 րոպե, այսինքն այնքան, որ դառնա արդեն, տեսեք, այսպիսի մի պինդ զանգված, որպեսզի իր ձևը կարողանա պահել, որից հետո ավելացնում եմ դեղնուցները։ Դեղնուցները ավելացնում ենք, կրկին շարունակում ենք հարել 5-7 րոպե, որպեսզի ստացվի գեղեցիկ համասեր մասսա և դեղնուցն ու սպիտակուցը իրար հետ միաձուլվեն։ Ահա, հարելուց, այսինքն ամբողջ ձուն հարելու համար մեզ 15 րոպե ժամանակ է պետք, կարծում եմ այսքանը բավական կլինի։ Եվ այսպես մեր ձվային զանգվածը արդեն պատրաստ է, տեսեք ինչպիսի գեղեցիկ զանգված ունենք, կոգլի-մոգլի, այսպես ասաց, և ավելացնում ենք ալյուրը։ Ալյուրը մաղած է, բայց իմ մշտական հետևորդները գիտեն, որ ես ալյուրը 2-3 անգամ եմ նույնիսկ մաղում առանձնապես բիսկվիտների պատրաստման ժամանակ։ Մաս առ մաս ավելացնում եմ, խառնում եմ, որպեսզի ալյուրը ևս ցուլվի ձվային զանգվածին, և ստացանք այսպիսի մի տեսք ունեցող խմոր։ Այժմ վերցնում եմ կաղապարը, կաղապարի ներքևի մասը կողքերին հագցնում եմ թղթի միջոցով, որպեսզի չծորա կողքերից, նաև թուղթ եմ դնում եզրերին, այսպես ավելի ապահով է լինում, որ բիսկվիտը չի կպչում մեր կաղապարի կողքերին։ Ահա, այսպիսի գեղեցիկ տեսք ունեցավ մեր խմորը, ասեմ, որ այս խմորով կարող եք թխել բազմազան տորթեր, կարող եք տարբեր կրեմներ պատրաստել, տարբեր միջուկներ, ահա, թխեցինք 170 աստիճան տաքացրած ջեռոցում 35-40 րոպե, սա արդեն կախված է ձեր ջեռոցից, թե ինչպիսի արագությամբ կարող է թխվել։ Թուղթը տեսեք ինչքան լավ առանձնանում է, կողքերը շատ գեղեցիկ, համաչափ, ահա այսպիսի գեղեցիկ բիսկվիտ ստացանք, ասեմ կաղապարի չափը 24 սանտիմետրանոց է դրամագիծը, եթե ուզում եք ավելի մեծ տորտ ստանալ, ուրեմն պիտի վերցնեք ավելի շատ ձու կրկնակի և մյուս բաղադրիչները նույնպես կրկնակի, տեսեք ներքևի մասն է շատ լավ թխվել է, 3 մատ բարձրություն ունի, կարծում եմ սա բավական է գեղեցիկ տորթեր պատրաստելու համար։ Այս բիսկվիտով տորթեր պատրաստելու համար կարող եք պատրաստել բազմապիսի կրեմներ մրգային միջուկներով կամ ջեմերով,
օվիտլոներով, մի խոսքով այն ամենը, ինչ ձեռքի տակ կգտնվի, այնպես որ շատ հարմար և համեղ տորտ կստացվի։ Այսքանը սիրելիներս, կրկին շնորհակալություն իմ ալիքին միանալու համար, իսկ ես սիրով կսպասեմ ձեր արձագանքներին, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։